got bushels of fun. Now the jingle hop has begun. Ընդհանեն հաշված օրեր եւ ամանորյա զանգերի ողանջն ու տոնական շնորհավորանքները կազդարարեն նոր տարվա մեկնարկը։ Ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ու Գարգիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը տոնական անակնկալների շքերթ են նախապատրաստել մեր երկրի 350,000-ից ավելի մանուկների համար։ Մի քանի օր շարունակ հեռավոր Լապլանդիայից երկար ու դժվարին ճանապարհ հատած ձմեռ պապիկներն ու ձյունանուշները անակնկալ այցով կերջանկացնեն ու հիշարժանակ ընթարթներ կպարգևեն մեր երկրի հեռավոր ու մոտ վայրերում բնակվող բոլոր փոքրիկներին։ Ձմեռ պապիկներն ու ձյունանուշներն ամենայն խնամքով ու սիրով են նախապատրաստում տոնական նվերները, հոգ տանում, որ դրանք բաժին հասնեն և ուրախացնեն մեր երկրի բոլոր մանուկներին։ Նախաձեռնության հեղինակներն արել են առավելագույնը, որ տոնական շունչ ու բարձր տրամադրություն թևածի մեր երկրի բոլոր անկյուններում, որ ամանորը հրաշքներով լի հեքիաթ դառնա հայ մանուկների համար։ Պատահական չէ, որ տոնին ամենայն անհամբերությամբ են սպասում հատկապես փոքրիկները։ Նրանք հավատում են, որ սիրելի ձմեռ պապի շնորհիվ կյանքի են կոչվելու անգամ ամենաանհավանական իղձերը։ Դժվարին, բայց միևնույն ժամանակ հաճելի ու պատասխանատու այս առաքելությունը փոքրիկներին ոչ միայն երջանիկ ակնթարթներ պարգևելու, այլև նրանց հոգիներում լավն ու բարին սերմանելու համար է։ Հարյուրավոր այս ձմեռ պապերն ու ձյունանուշները ևս անհամբերությամբ են սպասում իրենց աշխատանքին, քանի որ բարի գործ կատարելն ու փոքրիկներին ուրախացնելը բազմակի անգամ հաճելի է ու պատասխանատու։ Գեղեցիկ նվերներով ու շնորհավորական բացիկներով լի այս պարկերի հետ միասին հեքիաթային սիրված հերոսները շրջելու ու տոնական բարձր տրամադրություն են փոխանցելու ամենուր, քաղաքամայր Երևանի բոլոր համայնքներից մինչև հանրապետության հեռավոր ու սահմանամերձ շրջաններ։ Հազարավոր նվերներով գերբեռնված մեքենաների շարասյունը ձմեռ պապիկների ու ձյունանուշների ուղեկցությամբ բռնում է հանրապետության մարզերը ու Երևանի տարբեր համայնքների ուղությունը։ Եվս մի քանի ժամ ու հեքիաթային սիրված հերոսների անակնկալ հայտնությունը ուրախ իրարանցում կառաջացնի ամենուր, և մինչև հունվարի 5-ն ընկած ժամանակահատվածում ամենօրյա տոն կպարգևի բոլորին՝ փողոցում, բակում կամ էլ ինչու ոչ նաև ձեր բնակարանում։ Սպասեք նրանց անհամբեր և յուրաքանչյուր վարկյան, այն համոզմամբ, որ ամանորյա հրաշքներն անպայման իրականություն են դառնալու։ Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh.